Ադրբեջանն ավելի ու ավելի էնդլայնում ռազմական գործակցությունը Թուրքիայի հետ։ Նախորդին Ադրբեջանի Գլխաժողովը վավերացրել է Թուրքիայի հետ դաշնակցային հարաբերությունների մասին Շուշիի հրչակագիրը, որը նախորդ տարի հայոց Բերթախաղակ Շուշիում ստորագրել էին Իլհամ Ալիևն ու Ռեջե Պերդողանը։ Այդ հրչակագրում ուսագրավ է այն կետը, ըստ որի երկու երկրները պայմանավորվել են միմյանց փոխադարձաբար ռազմական օգնություն դրամադրել երկրներից մեկի անկախությանը։ Ինքնիշխանության և տարածքային ամբողջականության սպառնացող վտանգի դեպքում։ Ընդ որում, ինչպես ասվում է հաստատթղթում, անհապաղ քննարկումների միջոցով այդ օկնության ծավալն ու ձևը որոշելուց հետո որոշում կկայացվի պաշտպանական կարիքների ապահովման մասին, համատեղ միջոցներ ձեռնարկելու համար եւ կկազմակերպվի զինված ուժերի ուժային եւ կառավարչական կառույցների համակարգված գործունեություն։ Այս ռազմակարգի վaverացման մասին օրինագիծը ներկայացված է նաև Թուրքիայի ազգային մեծ ժողովի նախագահությունում։ Երկու երկրների միջև ռազմական, ռազմատեխնիկական, ռազմակրթական եւ այլ ոլորտներում գործակցության զարգացման հերանակներն ադրբեջանի պաշտոնական նախարար Զաքիր Հասանովը Անկարայում քննարկել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայպերդողանի եւ ռազմական գերատեսչության ղեկավար Ֆուլուսի Աղարի հետ։ Թուրք նախարար Աคารը համոզմունք է հայտնել, որ փոխադարձ վստահության եւ աջակցության վրա հիմնված գործակցությունն այսուհետև եւս հաջողությամբ կզարգանա։ Անդրադառնալով համատեղ զորավարժությունների ընդաձկում զինծառայողների ձեռքբերած փորձին, կողմերը կարևորել են նման միջոցառումների པարբերական անցկացումը։ Թուրքական եւ ադրբեջանական բանակները փետրվարի 1-ից համատեղ լայնա մասշտաբ զորավարժություններ են սկսել Կարսի նահանգում

Թուրքիայի Պաշտպանության նախարար Հուլուսի Աքարը հայտարարել է, թե Ադրբեջանի և Թուրքիայի զինված ուժերի հզորացման ուղղված միջոցառումները վտանգ չեն ներկայացնում այլ երկրների համար։ Հիշենք, որ 44 օրյա պատերազմի ընթացքում Թուրքիան ռազմական ահռելի օկնություն է դրամադրել Ադրբեջանին, ինչն էլ էապես խախտել է ուժերի հավասարությունը։ Թուրքական արտադրության ծայգթարները ռմբակոծում էին ոչ միայն ռազմական օբյեկտները, այլև խաղաղ բնակավայրերը պատերազմում հազարավոր զոհերի պատճառը հենց թուրքական անոթաչու սարքերն էին